չգիտես, իմ տրամադրությունը որ լավ լինի, այն որ вообще լավ կարող լիներ, էլի։ Ցավդ էլ տանեմ, ախպեր, էլի եմ ասում։ Ես էլ քո ցավը տանեմ, քո ասացի նման սա հայության ցավն էլ տանեմ։ Բայց էդի եմ ուզում զնիկնա տանեմ էլի մի հատ։ Ինչ ինչն անես, նամիկատ։ Զիկատ։ Զիկատ։ Չգիտեմ ռուսերենից ոնց ես։ Ռուսերեն զիկատ ինչ ա։ Ռուսերենի ժարգոնից ոնց ես։ Սրտիդ մեռնեմ, զիկատ ռուսերեն կթարգմանես, էդ ինչ ա։ Взникнат, взникат։ Այսինքն իմանալ, ջոգել են, որ հասկանալ, սենց нюхово, բանով, обаяние, այն որ шестое чувство, как говорят։ Երդվում եմ, հələ որ կարամ, ինչ խոսանք, հələ ես ընթացքում կհիշեմ այդ զիկատը ինչ ա, բայց ես ինչքան գիտեմ, Ռուսաստան շատ եմ ապրել, ախպեր։ Երդվում եմ, ռտ, շատ եմ ապրել Ռուսաստան, բայց զիկատը երդվում եմ, չգիտեմ, հեսա կջոգի։ Զնիկատ, ախպեր։ Ոնց։ Взникат։ Взникат։ Այո, այո։ Ան։ Էդի ինչ պետք է լինի, որ տենց անես, օրինակ։ Էդի նկատի ունեմ, որտեղ են էլի կիրառում։ Քանի տարեկան ես, брат? А, я понял, что ты имеешь в виду. Ты на русском хорошо говоришь, да, бро? Ничего, բայց քելը հիմա հայերեն էլի շարունակենք։ Ռուսերենի հավես չունեմ։ Հայաստանում եմ հիմա։ Да я понял, что он вникать говорит. Просто. Да, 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 հայերեն, հա։ Հա, ինչ, հիմա հայերեն թե ռուսերեն։ Ասում, քանի տարեկան ես, ախպերս։ 27, бро։ Ինչ որ մասնագիտություն արես կամ լեզուների իմացություն բան գիտես կամ ինչ որ ծրագրավորող կամ ես իմ ինչ որ խոսքի այդ արհեստով զբաղվես կամ ծրագրավորում անես, ոչ թե այս TikTok-ում լռվես խոսքի առավոտից իրիկուն։ Հա, արա սպանում եք։ Во-первых, քո հարցի նայ, նայ, Չեմ սպանում, ապեր։ Նայ, ես вообще-то մասնագետ չեմ, էդի մեկ։ Երկրորդ, Մասնագետ որ չեմ ժամը 2 ժամով, 3 ժամով մտնում ենք, տես գուլյատ ենք ըլլում, չէ, ախպեր։ Էդի նշանակում է առավոտից։ 2-3 ժամը, Դուք եթերից դուրս չեք գալի։ Լսի, լսի, այդ 2-3 ժամը դու կարաս խոսքի աղջկա հետ այդ անցկացնես, չէ՞։ Երեկ եմ եղել աղջկա հետ, ախպեր։ Հավայի, չէ, ես չեմ Բա ասում, դու հիմա աղջկա ես ծոցից քո ես մտես, ախպեր, լմի վայրկյան։ Տոչիկը չեմ, որ դե արի մի ասա բերանս բացի մի տոր։ Հիմա դու աղջկա ծոցից ես մտե եթեր ստե, կողքից տղու ձեն ա գալի օրինակ։ Անգեր ջան, քեզ ինչ вообще աղջկա։ Բա քեզ ինչ, ես որ ընկեր երեկ եմ եղել, երեկ չարաչորն եմ եղել, այսօր էլ աղջկա Ես չեմ ասում քեզ, եթերս փակեմ երկու ժամ ես եղել, ապեր, հոյ, հոյ։ Ընկեր, ես հեսա եթերը անջատեմ, օրինակ X կես ժամից 5 ժամով աղջկա մոտ կարող ալեմ։ Քեզ ինչ, գիժեք ընկեր։ Անգեր ջան, լսի, ապեր, էդի ես չեմ ասում։ Ասում եմ առհասարակ դու ինչ որ արես կամ ինչ Չէ, ասում եմ արես ունես։ Չէ, ընկեր, ես մասնագետ չեմ, դու մասնագետ ունես, մասնագիտություն ունես։ Ես հա մասնագիտություն լավ ասիր վերջում, թե չէ հետ էլ նկատողություն կանեի, հա մասնագիտություն Թե չէ, հետ ինչ ես արել, որ դու մտել ես թե մեզ նկատողություն անես, հա տենց Կարամ, հա, անեմ խոսքի լիքը, որ մազերի ինչքան մեր ախպերը մի հատ դեմքը բացեր, մի հատ տենայինք իր դեմքին ու ինքը եկել է մեզ նկատողություն անում։ Մի ունքով, մի հատ սենց մի ունքով մինչև աշկի տակ սենց թրաշը չմաքրած մտե մեզ։ Հա, իսկ եթե թրաշս մաքրած է խոսքի ու ունք էլ չկա վրան խոսքի։ Ուրեմն մենակ էդի գիտես, որ պետք է մաքրել, որ լուրջ դեմք երևաս։ Բա, բա, չէ, չեմ մի։ Այդ սկսար կծել, հա։ Սկսեմ կծել, Մինչև այդ ինչ էիր անում։ Որ կարող Ինչ խոսում էի, fake edge-ով շատ կարանք, հա, տենց մտնենք։ Fake edge-երով շատ ես զրուցում էի, ընկեր, զրուցում, ապեր, Անի, դավայ շարունակենք, ախպեր, ուզում ես մի հատ անձնական հələ համարդ գրի, ընկեր։ Դե ընկեր, բարի գիշեր ուրեմն, տենց էլ լռվի TikTok-ում խոսքի կծերանաս մի 10 տարի հետո էլ միգուցե են որ Էդի խոսում են մարդը, ով որ օր ու գիշեր այսենց fake edge-երով պտտվում է, մտնում է, անում է, լիֆտ, միֆտ։ Արա, ընկեր ջան, դու որ չես ճանաչում ինձ, եմ։ Բա դու ճանաչում ես։ Պետք չեմ էլ ուզում ճանաչեմ, հավատա եմ, որ TikToker-ցի օգտվում։ Ինչից ուզում ես օգտվի, կարևորը մի բանից ես չօգտվես։ Դե գնա։ կլ դգնժ դգնխ։ Բա հետո ախպեր, ուրիշ ոնց ես։ Մեր հայերն են ախպեր։ Հեսա մյուս ախպերը ելնելու է վերև, ասելու է, այս թեման է շարունակելու։ Վրուժ Արեն ջան, ախպեր ջան, բարև ախպերս։ Պրիվետ ախպեր, էս մեր նորվա էս Հա, հա, էդի հեչ, էս մեր հայ գլուխից մոռանանք։ Էդի գնաց, էդի գնաց գլխի տակ, ընկեր։ Ապա դու լավ էլ տղա ես։ Լսար արա։ Դու լավ էլ տղա ես, ընկեր ես։ Դու հորս արև ես Հայաստանի ամենամաքուր, ամենահավեսով լայվ անող տղան ես։ Ես տեսել եմ քեզ դաժե, կներեք կոպիտ ասած, քեզ դաժե ինքնասիրություն են քրֆել, դու բան չես ասել, դու այդքան այ լավ մարդ ես։ Էդի չի։ Լավ, քեզ են քրֆել, քեզ են քրֆել, դու բան չես ասել, ընկեր ես։ Ախպեր, Դու տենց հավեսով ընկեր, շատ էլ որ դու ինձ լավ ես վերաբերվում, հեսա կատոկից տակ կընկնես, ընկեր։ Ով ես, ախպեր։ Հա։ Ասում եմ, ապեր, դու ամենալավ TikTok, լավ լայվանող մարդկանցից ես։ Կատոկի տակ ընկնել, որ նա կատոկի տակ նոր հելեր որ ընկներ, կգցեիր, ախպեր։ Դու որտեղից ես вообще, որ տեղական հայերից ես։ Դե ինչ կարևոր, Արեն ջան, ինչ կարևոր, անգերես։ Ախպեր, Ես քեզ էլ եմ։ Ես քեզ էլ եմ ասում, որ դու լավ TikTok ես Արա, բայց անում, լավ սորտ են, լայվ չէ, ես մերոնք անում, չեն իմանում որտեղ ոնց խոսան, ինչքան հետաքրքիր է, չէ, չեն իմանում ոնց խոսան, ոնց արտահայտվեն, ոնց մտքերը դասավորեն։ Այդ դրա համար էլ էս օրին ենք, հա, Վրուժ ջան, ասա ախպեր։ Կարեն, այդ ում էր վերա, ինչ էր վերա, ինչ ասեցի, ով չէր կարող մտքի դասավորել։ Իժերի մարդիկ ենք, մերոնց էս սաստավը, вообще հայկական էս մասսան, էս Հա, դե դե հեչ, դե հեչ։ Հա, Դե հեչ, ես էլ եմ այդ ասում, ես էլ եմ այդ ասում։ Ես էլ եմ այդ ասում, ապեր ջան։ Չէ, չէ, ախպեր։ Չէ, չէ, ընկեր, ես դրա հետ կապ չունեմ։ Ես որ պահ լինի քեզ, ես որ պահ լինի լայվով քեզ կկպնեմ, կտենաս ով եմ, ինչ եմ։ Էս ով գրեց, արա, Վրույրին, էս ինչ քֆուր գրին, ընկեր։ Հա, բայց մեր ախպերը դժվար բան ասի։ Խելացի տղա կլինի։ Ապեր, ես քեզ օրից մի օր կպնեմ, կտենաս ես ով եմ, ինչ եմ, ընկերս։ Կպել ես, էլ ոնց կպնես, ուզում ես, էլ ոնց կպնես, брат։ Ասածս նեն, Լայվով, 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 նորմալ լայվով, դեմքս։ Այն ռե ասեմ, լավ, Վրույ ջան, նայ, եթե դու իրոք որ լավ ես տրամադրված, ուրեմն իմացի, ականջիդ ոչ էլ օղ արա, ախպեր, ոչ էլ ծակի ականջդ։ Ստե մեզ ոչ մեկ չի կա, ստե մենակ թռած փնթի։ Բա ես էլ եմ այդ ասում, էլ ախպերս, դու այնքան շնորհակալ ես, որ նման լրտի տղեքին պատասխան չես տալի։ Դու ելել ես լիֆտ, խոսում ես։ Ապրես, ապրես։ Նա դասավորված մտքերդ շարադրի գրական, սիրուն։ Բա ստե ասել են, ես շատ եմ Ապեր, ես կմտնեմ քեզ մի օր, մի րոպե, մի րոպե Արեն, ես քեզ բան չեմ ասում։ Ես քեզ կկպնեմ մի օր լայվով, բա սենց ոնց որ դու ես լայվով, ուղարկեմ կկպնեմ ու դու կտենաս։ Ես այդ ով եմ, ինչ եմ։ Իտով, հա, ես Դե պատկերացրու ընկեր։ Ապեր, լսի, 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 ֆոլոս լսի, ֆոլոս ընդունի, վաղը կպնեմ ու էլ ֆոլոս կհանես։ Կլինի, օքեյ։ Կարող է ախպեր, իմ բայց աս բռնիս կպայեմ ֆոլոս։ Դե ասում եմ, ախպեր, հիմի կհանես, չես անե, դե քո խնդիրն է։ Ֆոլոս ընդունի, կկպնեմ վաղը քեզ, կտենաս ով եմ ու մնացածն էլ արդեն քո խնդիրն է։ Կհանես, չես անի։ Կլինի տենց ախպերս։ Ուզում ես ֆոլոw ելնեմ, в общем, դրա Դե չես անի։ Ախպեր, ես չեմ ասում ինձ ֆոլոw եղի, պրոստը ֆոլոw եղի, որ վաղը ես կպնեմ քեզ լայվով։ Հետո կհանես, չես ան, դու գիտես ախպերս։ Դու էլ ես Վրուժ ջան։ Հիմի հա կամ չէ։ Հա, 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 հեսա Ախպերս, քեզ հետաքրքիր էր ես ով եմ, դե ֆոլոս ընդունի, վաղը կպնեմ, տես ով եմ, ընկերս, ու մնացած արդեն Վրուժ ջան, դու եթերներ դու էլ ես եթերներ բացում, ախպեր։ Հա, հա, բա ինչ եմ անում։ Ես ինձ որ քրֆում են, սրբություն են քրֆում։ Ինձ քրֆած չկան, ինձ քրֆած չկան, ընկերս։ Ինչ ես անում։ Ջիգար, ինձ քրֆած չկան։ Ինձ քրֆած չկան, ախպեր ջան, ինձ քրֆած չկան այսքան որ։ Հա, հա, հավատա։ Հավատա, ախպեր, ինձ քրֆած չկան այսքան ժամանակ։ Հավատա։ Ախպեր, Վավին հանի, լսի, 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 լսի Արեն, Վավին հանի վերև, ախպեր։ Վավին հանի վերև, ընկեր, Վավին հանի վերև, այդտեղ որ գրում ա։ Վավին հանի վերև, ախպեր, որ այդտեղ գրում ա, ներքևից, որ ասում ա հանեք վերև։ Բարև ձեզ։ Իրար հետ եք, հա, Բարև ձեզ։ Բարև, բարև։ Վրույր հələ ձե ինչ անես ախպեր, արեն բրատ, բանն է, Սև սոնատայով ախպերն է, հիշում ես Ռաստման մի քանի վաղտ առաջ երրորդ մաս ջիգարս։ Լայվ էիր անում այդ վաղտ։ Քյասար մեռնեմ քեզ։ Բայց ես այտենց եթեր չեմ արել ավտոյով գազ կայնես ախպեր։ Պրադոյով դու չէիր, ախպեր ես, երրորդ մաս City-ի մոտ կայնած, որ ասի ես եմ ախպեր, ջան եմ ասում կոֆե խմենք, ցավը տանեմ։ Հա, որ ասի երեթանք իրար հետ կոֆե խմենք, ես քո կյանքին էլ մեռնեմ, մեռնեմ սրտից։ Հա, հա, ախպեր։ Գիտես, ես չեմ բարձրանում եւ այլն, վերջը ռուգա ախպերական, ախպերավարի, ես սվոսկի էլ իրար բարի գիշեր ասեմ։ Բրո, իրար ճանաչում եք ախպեր։ Հա, բրատս, հա։ Երգում ա, ավեսով իմ ջիգարն ա, իմ դռուգն ա, ես էլ քեզ են որ ռեալնի հանդիպել եմ, ախպերավարի, սենց փակենք, անցնենք առաջ, բարի գիշեր ասենք, հա, մեռնեմ քեզ։ Դու այնքան չէ ինչ էր եկե ասում, լսում էիր, հա։ Ախպերս չէ, հենց նոր առանց իմանալու, այն որ քեզ պրոստը ես ես այդ ռեալում ախպերս հանդիպելով, դրա համար ասի բարձրանամ երկու բառ ասեմ, դու ինձ հասկանալու ես, դու ես վստահ եմ, դու խելացի տղա ես, ամեն մարդու հանդեպ չի էլի, որ ընկերս առաջանանք, մեռնեմ սրտիդ, ախպերական այս հարցը։ Դու վրույր ջան, ոչինչ չէ, ախպեր։ Հելանք ընկեր, մա զանգի, բրատս ինձ էլ է վրույր։ Վավ դե մի րոպե ախպերս, Վավ ջան մի րոպե, Վավ ջան մի րոպե, դե արեն լսի ինչ եմ ասում ես քեզ։ Ապե, մի րոպե, ախպեր մի րոպե բան եմ ասում։ Արա ախպերս մի րոպե, վրույր ջան, լսում ես, ապե։ Բայց ինչ ա ելե որ վրույրի է։ Ախպեր ես ասում եմ, վրույր։ Արա անգեր մի րոպե, մի կարող է տենց երեխա ենք, ախպեր, հելել ենք տենց էֆիրով, մի րոպե ախպեր։ Հա մի ախպերս, ասեցի վրատը ջոգես, դու էլ իմ դռուգն ես, դու էլ մի բան շարունակ, ինգերս ախպերավարի զանգի, իրար հետ երկու բառ խոսանք, ախպեր, մեկի լավը նոր էլ եմ քունեմ, ախպեր, ռեալ կյանքում։ Արա ընկեր, ստե քֆուր մեր խոսանք հիմա, կներես, տանեմ, ախպեր, ստե հայոյանք չի վավս։ Всё, կներես, ասեցի, չէ։ Մեռնեմ քեզ։ Հելանք վրույրը զանգի ինձ մտ, ախպեր, բան կա, խոսանք։ Հելնում եմ զանգեմ, ախպեր։ Всё, հելանք, բարի գիշեր, թամամ ախպեր ջան։ Հարգանքը փոխադարձ։ Արեն, հələ մի րոպե չհանես ինձ, Արեն, հələ մի րոպե չհանես։ Ես գիտես խելավեր եմ, Արեն։ Ետի ես չհանի, ախպեր, վավը ախպոր խաթր հանեցի, որ իր ասածը քաշ ունեն ախպերս։ Իրար հետ խոսացեք, կերևակ բրատ։ Բայց վրույրի հետ սաղ թամամ էր, չէ՞ ախպեր։ Արա դե մեր հայերն են էլի ախպեր։ Բայց ինչքան խնդալու է, բլա։ Բայց տակն էլ լուրջ բան կա էլի, նես չի որ մենակ խնդալու է։ Հետա, ես առիթից օգտվելով, բարի օր ձեզ, ուզում եմ շնորհավորեմ Տարոնի 21-ը, տարեդարձը, Տարոն ջան։ Վերոնա Ռուսաստանից զանգում եմ, Իտալիա ծնունդ եմ շնորհավորում։ Մեր ոնց որ հիմա 90-ական թվականներում փոշտում են։ Կողքի որ փոշտի զանգում են, է կողքի կապի։ Դե մի ասի մի հատ է կայֆ ես բռնեմ, Արեն ջան, լավ, այդքան դու ես խոսում, ախպեր։ Ոնց որ փոշտում նստած ըլլեմ, ախպեր, կողքի կաբինկից մեկը խոսում է։ Հա, մի հատ ախպեր, քո եթերով ասի տես մեզ շնորհավորեմ, պիտի տելևիզորով անի, էդ ասի։ Սես մի անգամից տելևիզորից շատ մարդ ա նայեմ, ասի մի անգամից շնորհավորենք էդ։ Շատ մարդ ա նայում, լավ էլի։ Ախպեր հերիք չի դուք օգտվեք առիթից տրամպլինի պես թե գաք ձեր մար հաճույքի մար։ Մեկ էլ ինձի ֆալո տու ախպերական վիզա։ Արեն ջան, այլև դեմս մի քիչ ես եմ բոցեր անում։ Հիմա մտածի դու ինչ ասես, որ քոնը ավելի ուժեղ է։ Հետի դու մտածում ես քոնը ստացվեց, հա։ Դե մի երկու հոգի խնդում են տակից։ Էդի իմ ասացի վրա են միջև հիմա խնդում։ Չէ, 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 էսի չէ, էսի հաստատ չէ։ Ախպեր, ես մեր ընկերը, ընկեր, դու որ դու եկար կպար օրինակ, բալկոնից հասկացանք, բայց ոչ բարևեցիր, որ դու ես, որ դու ես ասի բարի օր, չէ, չէ։ Չէ, լսակ ախպեր, դու չլսաք։ Տեղական հայ ես ախպեր Հայաստանից ես։ Հա, տեղական ախպեր, նոր ստացած ախպեր եմ։ Նոր ենք ստացել տեղական մեր հավեսով եմ որ։ Բա ինչ էիր ուզում, առիթից օգտվեիր, ինչ ում շնորհավորեիր։ Ախպեր, ծնունդ շնորհավորեցի, չէի կարա եթայի, տոմս մոմս տենց առել էի, բայց չգնացի, ասի լավ, սենց ախպորը շնորհավորենք, ծնունդն ա, էլի, թող ուրախ լինի, ինչ ա, էլի որ։ Հասկացա։ Էտա։ Йո։ Всё, ախպերս։ Ցավդ էլ տանեմ, ախպեր։ Ձեզ բարի ժամանց, Բարի ժամանց, ախպեր։ Առողջություն, լավ ելնեք։ Давай, ախպեր։ Այսինքն որ հանում ենք, շփվում ենք, չէ՞։ Ով ա հիշում ոչ թե նախորդ թեման, թեման էլ մեղմ ասած է, չակերտավոր, այլ նախորդից առաջվա։ Ինչքան կարևոր ա, ոչ մի կարևորություն,